Բատարիան բարձր էլեկտրիկո Փաշինյանն ասում է հինգերորդ շարժումը պատճառով այսօր այդ հարցը կարծում եմ պետահերական հանձնաժողովի ինստումենտ քննարկվեց չէ դուք մի քանի հատ հարց տվեցիք եւ այդ հարցին պատասխանել եմ հա դուք երեք 4.5 ժամ առիթ եք ունեցել լսել հարցության վարչապետին որտեղից այդ փաստերը վարչապետին Բանաբազյան, ովքեր են այդ 5-րդ շարասյան մասնակիցները, որ մինչ օրս մեզ հայտնի չեն։ Բանաբազյան, անուններ կտաք, որտեղից այդ փաստերը վարչապետին։